Ազգային ժողովի հարգելի փոխոսկնակ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկման եմ ներկայացնում սնանկության մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, որի հիմնական նպատակն է ապահովել սնանկության վարույթը էլեկտրոնային եղանակով իրականացնելու հնարավորությունը, սկսած դրա հարուցումից մինչև վարույթի ավարտը, ինչպես նաեւ լուծել իրավակիրար պրակտիկայում ցակած որոշ հրատապ եւ առանցքային հարցեր։ Դատական եւ իրավական բարեփոխումների 22-26 թվականների ռազմավարությամբ էլեկտրոնային արդարադատության միասնական կառավարման համակարգի ստեղծում եւ տվյալների էլեկտրոնային բազաների մատչելիություն ապահովում արդիականացում ռազմավարական նպատակի շրջանակներում, որպես ռազմավարական գործողություն նախատեսվում է մշակել, ներդնել եւ գործարկել էլեկտրոնային դատարան դատական գործերի էլեկտրոնային կառավարման միասնական համակարգի սնանկության գործերով էլեկտրոնային մոդուլը։ Էլեկտրոնային սնանկության համակարգի ամբողջական ներդրումը պահանջում է դրան համապատասխան օրենսդրության առկայություն, որը հնարավորություն կտա սնանկության վարույթը, սկսած դրա հարուցումից մինչև վարույթի ավարտը, հնարավորինս իրականացնել էլեկտրոնային եղանակով, առանց լրացուցիչ փաստաթղթաշրջանառության, առավելագույնս բացառելով մարդկային միջամտությունը և գործընթացներն իրականացնելով առանց կողմերի անմիջական մասնակցության։ Նշվածով պայմանավորված ռազմավարությամբ նախատեսված է նաև էլեկտրոնային արդարադատության գործիքների ներդրման հիման վրա սնանկության մասին օրենքի փոփոխություններ նախատեսող նորմատիվ իրավական ակտի մշակում էլեկտրոնային համակարգերի պատշաճ կիրառումն ապահովելու համար։ Ընդ որում էլեկտրոնային արդարադատության համակարգերի ներդրմանը զուգահեռ իրավական դաշտի համապատասխանեցումը և նախապատրաստումը բխում են նաև այս ոլորտում սահմանված Եվրոպայի խորհրդի չափանիշներից, և ահա նախագծով մենք լուծում ենք այս խնդիրը։ Նախագծով առաջարկում ենք նաև կատարել մի շարք փոփոխություններ, որոնք առաջ են եկել իրավակիրար պրակտիկայում, և այդ խնդիրների լուծումը նույնպես տալիս ենք այս կարգավորումներով։ Մասնավորապես հստակեցվում է սնանկության դիմումին կից փաստաթղթերի ցանկը, որը դիմողը պարտավոր է ներկայացնել։ Սահմանվում է ժամանակավոր կառավարչի համար ռացիոնալ վճար ներկայիս այն իրավիճակով պայմանավորված, որ ներկայումս սնանկության ժամանակավոր կառավարիչները կարճ ժամանակաթվացի համար և քիչ գործողություններ կատարելով ստանում են բավականաչափ աշխատավարձ, քանի որ այն կապված է լինում տվյալ ընկերության տնօրենի աշխատավարձի հետ։ Եվ մի շարք այլ ոչ էական փոփոխություններ խնդրում եմ հավանության արժանացնել։